Արգելիկանայք, եթե դուք չեք թողնում, որ ձեր տղամարդիկ ուրիշ տղամարդկանց հետ գարե ջուր խմեն, պատրաստ եղեք նրան, որ շուտով նրանք խմեն շամպայն ուրիշ կանանց հետ։ Եթերում եթե փողթափողներն են, հիշեցնեմ խաղի կանոնները։ Կանոնները հետևյալն են. Այս խաղին կարող են մասնակցել 18 տարեկանից բարձր ցանկացած անձ։ Պայքարում է երկու թիմ երկուական մասնակցով։ Յուրաքանչյուր թիմ ընտրում է իր կապիտանին, որը պետք է պատրաստի ուտեստը։ Երկու կապիտանները առանց օգնականների ներկայության դիտում են այն տեսանյութը, որտեղ հայտնի շեֆ-խոհարարը պատրաստում է մրցութային ուտեստը։ Այնուհետ օգնականները բերում են ուտեստի բաղադրիչները ընդամենը 1 րոպեում։ Երկու թիմերին տրվում են նույն ժամանակը։ Կապիտանները պարտավոր են հիշել ուտեստի անհրաժեշտ բաղադրիչները, չափաբաժինը և պատրաստման ձևը։ Եթե օգնականը չի հասցրել բերել բոլոր բաղադրիչները, ապա թիմը կարող է ստանալ դրանք ճիշտ պատասխանելով հաղորդավարի հարցերին։ Յուրաքանչյուր թիմ պետք է ուտեստը մատուցի երկու ափսեյով՝ խոհարարի և հակառակորդ թիմի համար։ Վերջում սկսվում է համտեսման փուլը։ Շեֆ խոհարարը որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը ստանում է գլխավոր մրցանակը՝ 30,000 դրամ արժողությամբ նվերքարտ Լենեմե խանութ սրահից։ Այսօրվա խաղի գլխավոր հերոսները արդեն տաղավարում են։ Կապույտ թիմ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարմիր թիմ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Հրաշալի եւ ընտիր թիմը, ընդեմ, ինչպե՞ս եք։ Անկրկնելի։ Ընդեմ, անկրկնելի թիմին։ Так, ներկայացեք, խնդրում եմ։ Ներկայանամ, ես Մանուշն եմ, Մովսիսյան։ Так։ Ահա։ Զոկանչել եմ Մովսիսյան։ Մի գուցե ազգակցական կապեր ունենք, դա հետո կճշտենք։ Ոչ։ Ա, ուրեմն ոչ։ Արմատներով Կոտայքի մարզից եմ։ Չէ։ Արցախցի եմ, իմ Մովսիսյան արցախցի է։ Так։ Ավելի հին արմատներով Խոյից եմ, ավելի կոնկրետ։ Ահա, так։ Հետո այդպես կամաց-կամաց մոտենում ենք Արևելյան Աֆրիկային, բոլորս, բոլորիս արմատները այնտեղ են։ Բարև ձեզ, ես Գևորգն եմ Աչկալյան, ես արմատներով Լորեցի եմ, աշխատում եմ որպես բոսավար մասնագիտությամբ տուրիզմի ոլորտի ներկայացուցիչ եմ։ Տուրիզմի ոլորտի ներկայացուցիչը դուք եք, պաստորեն։ Այո։ Բոլորս եք։ Ա, ինձ ծածկն է, ուզում ասա, հեսա։ Տուրիզմի ոլորտի ներկայացուցիչը։ Ինչքան լոլիկ ունեք, նետեք էս մարդու վրա, բայց ոչ։ Չէ, մենք շատ ենք։ Խնայեք լոլիկները։ Так, իրար ճանաչում եք, պաստոր։ Իհարկե։ Որտեղից։ Մենք միասին աշխատում ենք OneWay ընկերությունում որպես գիդ զբոսավարներ։ Պարզ է, դուք են։ Այո։ Ախ, ես բոլորը իրար ճանաչում եմ բացի ինձանից։ Օքեյ, так, դուք ներկայացեք։ Ես Տաթևն եմ, Ասատրյան, արմատներով Ալաշկերտ եմ գնում դեպի։ Հասել եք գոնե մի անգամ Ալաշկերտ։ Հա, այո, հասել եմ։ Ես եմ զբոսավար աշխատում OneWay Tour ընկերությունում, նաև մանկավարժ եմ։ Նաև մանկավարժ եմ։ Աշխատում, այսինքն կարող եք փոքրիկներին տանել ինչ որտեղ։ Կարող եմ, իհարկե։ Եթե դուք հոգնել եք ձեր փոքրիկներից։ Սիրով մենք գրկաբաց կընդունենք։ Սիրով գրկաբաց։ Այո։ Так, դուք։ Նելին եմ։ Так։ Գեղամյան։ Գեղամյան Նելի։ Այո, արմատներով։ Արմատներով Գեղարքունիքի մարզ, Սևանի ավազան։ Ոնց է։ Արմատներով Մարտունի քաղաք։ Մորտունի, ճիշտ է։ Մորտունի։ Չեթքյավառնա։ Մորտունի, այդքան մորտունի չի։ Բա դու ո՞նց ես ասում։ Մորտունի, դե մոտի կամ իշտ մորտունի։ Այո, ի արագ։ Քյավառում լրիվ կլորոյա, իսկ։ Այնտեղ, հա։ Հասկացա։ Խոհարարությունը հետաքրքրում է զբոսավարներին, որ տանում եք ձեր խմբերին։ Առաջինը հարցում են ինչ են գտնելու այսօր։ Այստեղ քյալա, այստեղ խաշ, այստեղ չգիտեմ ինչ։ Զգորթված անպայման։ Անպայման։ Մենք էլ ենք ուզում, որ Հայաստանի յուրաքանչյուր անկյունում լինի ինչ-որ մի ուտեստ, որը որ կհետաքրքրի մարդկանց, որ մարդիկ հատուկ այնտեղ կգնան, զբոսավարներն են, այնտեղ հատուկ մարդկանց կտանեն, հենց դրա համար նաև։ Կապույտ թիմի կապիտանը ով է։ Ես եմ Կապույտ թիմի կապիտանը։ Իսկ Կարմիր թիմի կապիտանը։ Ես եմ։ Դուք եք։ Մանջան կներես։ Ես եմ։ Մանջան կներես։ Բայց կներես։ Լավ։ Դեռ պարշի օվումից ներեխություն պետք է խնդրի իրականում։ Կապիտանները եւ ես գնում ենք դիտելու թե ինչ է այսօր շեֆ խոհարարը մեր համար պատրաստել։ Դուք այդ ամենը կտեսնեք ձեր էկրանների վրա, իսկ հետո կվերադառնանք բոլորս այստեղ եւ կսկսենք մեր այսօրվա զվարճալի զբոսավարությունը դեպի խոհարարություն։ Գնացինք։ Մանուշ, ուշադիր կլնես, այնտեղ մարդուկներին այդ համեմունքները թվում է ամենապուճուր բանն է, բայց սա համը է դա, էլի։ Դրանք չմոռանանք, ավելացնենք սա, հա։ Ես համակ ուշադրություն եմ, Գևջան։
Բարև բոլորին, ինչպես եք? Ես շատ լավ եմ եւ շատ հետաքրքիր եւ այտենց նրբահամ, շատ այտենց կարելի է միթեթեւ կոչել դիետիկ ուտեստ ունենք պատրաստելու հավի բդով կամ հավի բտիկով, ես իրա բուդնա եւ ես իրա կողքի մասը վերևի կտորը։ Եվ ինչ բաղադրիչներ ունենք։ Ուրեմն ունենք հավի բուդ, սխտոր, ուրց, ստեղ կարմիր բիբար, հավի չոր արգանակ, կարակ, պարմեզան պանիր, սերուցք, ձետ, սպանախ, լիմոն կամ կիտրոն եւ աղ բիբար։ Սկսում ենք հավով, տեղավորում ենք համանի մեջ եւ համեմում ենք։ Սև բիբար, կարմիր պեղպեղ, միացնում ենք տապակը, թողնում ենք մի քիչ տաքանա եւ կավելացնենք ձետ եւ կարակ ու կտապակենք մեր համեմված հավը։ Ավելացնում ենք ձետ, կարակ, ավելացնում ենք հավի կտորները։ Շատ լավ տապակում ենք, այնքան որ շատ լավ կորկա բռնի մեր հավի միսը, սոսը պատրաստելու ենք եւ հավը շարունակելու է եփել սոսի մեջ։ Ինքը շատ արագ հեշտ բաղադրատոմ սա, ուղղակի բաղադրիչները պետք է տոնը ունենան եւ այնպես բաղադրիչները, որ միշտ գտնվում ապտում։ Թողնում ենք լավ մի կողմը տապակվի, նոր շրջում ենք իրա։ Կարող ենք պատրաստել արգանակը, չոր արգանակ եւ երման ջուր։ Թողնում ենք մի քիչ մնա հանգստանա, մինչև օգտագործել։ Այսպես կարող ենք մի քիչ փոքրացնել, այս ծողերը չեն գուզում իրանք, ավելի շատ մեզ տերևնա պետք։ Նախա պատրաստենք, հերիք այս, 3 րոպեից տապակված կլինի հավը, կարող ենք տարբերել։ Չպես տեսնում եք, վերիվորեն տապակվելա, նորմալ է դա։ Այս պահին ավելացնում ենք չոր կամ թարմ ուրց, եթե ունեք, խառնում ենք, որ համերը բացվի, ապեն համը իրա բյուրը բավականի զգալի է, շատ տավա, այս դեպքում ավելացնում ենք։ Այստեղ սխտորը կտրում եք խոշոր մասերի, խոշոր կտրատելուց հետո ավելացնում եք, տեսեք, սոս եք պատրաստում, չենք ուզում այդ սխտորի համը շատ ծանր լինի, որտև եփելու է դեր մեր ուտեստը ստեղ։ Լիմոնն ենք վերցնում, ավելացնում ենք, թթված, շատ հետաքրքիր թթու համ ատարում է ուտեստին։ Թողնում ենք մի քիչ եփի, կավելացնենք պանիրը, հետո նոր սերուցքը։ Եվ ավելացնում ենք արդեն մեր հավի բդերը այստեղ։ Ուղղակի ավելացնում ենք սպանախ։ 8-ից 10 րոպե եփի, որ մեր հավի միսը լիով եփված լինի եւ արդեն կարող ենք իրան ճաշակել։ Շատ հեշտ, շատ արագ է։ Եվ ինչ, արդեն ուտեստը պատրաստ է, եփել է լրիվ, սոսը հաշվել է, ավել խտացել է սոսը, շատ լավ տեսք ունի, բավականի անխորժալի է, կարող ենք ափսեմ մոտ տեսնենք։ Շատ լավ է, եւ ստեղ ունենք սոս, պանրային արդեն սոս, որը նաեւ կարող ենք ավելացնել մեր ուտեստի վրա։ Եվ տեսակ, ինչքան արագ եւ հեշտ մեր ուտեստը պատրաստվավ, կարող եք լավ չափաբաժին սարքել եւ ձեր հյուրերին զարմացնել այս ուտեստով։ Բարի ախորժակ։ Շնորհակալություն պարոն Արբիին, որին դեռ կտեսնենք այստեղ տաղավարում, այսօր դեռ տեսանք էկրանի վրա, պատրաստել ենք փաստորեն
կիտրոնի սոուսով հավի ազդր, հավի ազդրիկներ կիտրոնի սոուսով։ Շատ հեշտ եւ բավականին համեղ համոզված եմ ուտեստ է։ Կամ ավելի ճիշտ պետք է ասեի բավականին հեշտ եւ շատ համեղ ուտեստ, այնպես ավելի ճիշտ կներ։ Հիմա պետք է հասկանանք, որ դեռ ոչինչ չունենք բացի բլագու ձեթից ձեր առջև, բայց ահագին բաներ պետք է բերեք։ Կապիտանները հուշում են օգնականներին, օգնականները 1 րոպեի ընթացքում բերում են այն ամենը, ինչ պետք է ուտեստը պատրաստելու համար, միայն բաղադրիչների մասին է խոսքը։ Նելտես, ամեն ինչ հիշում եմ, ուղղակի դու պիտի կենտրոնանաս, որ շատ արագան ես, ես արագարակ ասեմ, դու ասես դա մի քանի բան կարող ես գրկած, դու մի քանի բան ասես, ես ինքս կվերցնեմ, հա։ Վազեցինք։ Եվ ջասարդարանը բացում ես սոուսը արգանակա, վերում ես արագարակ, շատ դանդաղ եմ բազում արգանակը, կարակը, արագարակ, պարմեզան, հա, հա, ինչպես արգանակ, լիմ, կիտրոնը, պանիրը, արագարակ, հա, արագարակ, պանիրը, այնտեղ 42 վայրկյան ժամանակ մնաց, հա, ասա, սապելքա, սպանախն ես վերում եւ սոուսը, կարակը, սպանախը եւ սերուցը, սպանախը Ապրես, վերում ես շատ արագ, սխտորը, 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 ուրցը, սխտորը, ուրցը, սանվարկյան մնաց, աղ, սև և սանվարկյան, և մի անգամից ուրցը, սև ասնվարկյան, ուրցը և սխտորը, արագ, արագ, ուրց, սխտորը, կարմի բիբար, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ, Սևը չես բերել։ Դատ պատրաստել ես էջ։ Հավատա չէ։ Կիտրոնի սոուսով հավի ազդր։ Հա, նույն ինքը բուտ։ Ճիշտն ասած չեմ պատրաստել, բայց ոնց որ թե կերել եմ, ինքը համով էր, բայց ամենակարևորը ոնց որ հեշտ էր ու արագ էր։ Հա, հա։ Ուղղակի այնտեղ մի երկու բան կար, որ չհասկացա ինչ էր, բայց տեսողականը այնպես կհիշեմ։ Դե կասես մոտը, որ ես կպատկերացնեմ։ Հիմա փորձում ենք համատել իմ ասացների հետ։ Ինչ բերել եք, ինչ չեք բերել, ինչն է պակաս, ինչն է միգուցե բռատ։ Եվ այսպիսով հավի ազդրիկներ կիտրոնի սոուսում պատրաստելու համար մեզ հարկավոր է հավի ազդրամիս, կարակ, թարմուրց, պարմեզան տեսակի պանիր, հավի արգանակ, սխտոր, սպանախ, կիտրոն, սերուցք, աղ, աղացած սև պղպեղ և կարմիր պղպեղ։ Կապույտ թիմը ինչ չի բերե։ Կարմիր պղպեղ չի բերե։ Մենք էլ սևը։ Մենք էլ։ Իդեալական։ Մենք փոխարեն ունենք իդեալը, մենք կարող ենք կարմիրը տալ սևը վեց։ Իդեալական։ Մենք 4-ով, բայց 2-2 ինչ որ խնդիրներ առաջացել։ Ոչինչ, ընթացքում կհնչի հարց, հարցի պատասխան նաև կհնչի, եթե հարցի պատասխանը ճիշտ եղավ, դուք կստանաք ձեր չբերված սև պղպեղը, դուք էլ կստանաք ձեր չբերված կարմիր պղպեղը։ Պարզ է։ Պարզ։ Ընդհանուր առմամբ ձեզ տալիս ենք 20 րոպե ժամանակ ուտեստը պատրաստելու համար, ինձ թվում է մի բան է շատ է։ Պարոն Արբին 15-ից 16 րոպեմ էր պատրաստել, նու քանի որ դուք դեռ պարոն Արբիչ եք, մեղմ ասած, այդ իսկ պատճառով ձեզ 4 րոպե ավել ենք տալի։ Պատրաստ եք արմիր թիմը։ Այո։ Այո։ Պատրաստ եք ապույտ թիմը։ Այո։ Պատրաստ են։ Տեսնենք թե ինչեր են կարում եւ ուր են տանելու մեր զբոսավարները մեզ այսօր այս խոհանոցում։ 3:45 Գնացինք։ Շատ ուրախ եմ լինում, ինչ սպաս կասեմ, դա կբերես, որ հստակ կարողանանք պատրաստենք ու ամեն շատ սիրուն մատուցենք։ Բաբշե, խնդիր չի լինելու, ես ընթացքում կարա պատրաստելով է բերեմ, չգիտեմ, սոուս մոուսա կանաչիա լցնելա, որ են, չգիտեմ, կանեմ էլի։ Որովհետև բացի համայն ռեցեպտներ, այդ հայացքն էլա շատ կարևոր, թե դու ինչու միջից ես օգտվելու այդ համեղ ուտեստը։ Պես որ առաջի հայացքից տեսքն է կարևոր։ Այդ երկու մասի բաժանի ամեն մեկը երկու մասի։ Երկու մասի նորմալ է։ Ահա։ Չնայած ինքան շատ ենքան ավելի արագ կերպի իրականում։ Ես կարեմ կացան դնել։ Դու կարող ես կացան դնել, կացան տակացնել, ձեթը լցնել։ Մանրացնեմ, հա։ Կաթը, կաթած, կարաքը դնել։ Ես դրան կարող եմ անել։ Այո, իհարկե, ձեթը կարող ես։ Այսօր պետք գա, որտեվ լիմոն ունենք։ Կարող է պետք գա։ Կարող է, հաստատ պետք գա։ Եվ բայց ինձ թվում է մյուս կացան, ինձ թվում է ավելի հարմար է։ Մեծը։ Միջինը։ Միջին կացան։ Օգտագործի։ Աչ, աշխարի բլագոն լցրեց, անվճար բլագոն երբեք շատ չի լինում։ Մեր սիրելի ձեթը, որը որ ամենաշատ վաճառվողն է թե Ռուսաստանում, թե Հայաստանում, իհարկե սիրելի, վայ մամա ջան, տրավորեց, բայց ոչինչ, ներում եմ ձեզ, անհոտ է, պարակում վիտամիններ A և F, ունի արևածաղկի, եգիպտացորինի և միքս տեսակ,
ձիտապտղի եւ արևածաղկի խառնուրդ։ Բլագո, արևից մի մասնիկ ձեր խոհանոցում։ Ախ, բիբա, ինչ է կատարվում, ինչ է կատարվում։ Աղա պղպեղը եւ հասկանամ, այդքան ձետ լծեցիք։ Որ չվարվի։ Խառնելու բան։ Ահա, որ չվարվի։ Կամ վարվելուց որ լավ վարվի։ Հետո ինչքան կա։ Ես կարող կարաքի կեսը հանեմ։ Սկզբից պաստորեն։ Քես խառնելու բան տա։ Հավի ազդրիկներ։ Այո, այո, համեմելուց հետո։ Մենք հաղթելու։ Դենց հա հաղթելու ենք, հա համոզված եմ, հա համով ալինելու, բայց որ մենք չհաղթենք, էլի մեր թիմակիցներն են էլի, բայց համոզված ենք։ Հա իրականում այո։ Так, մեզ պաստորեն այստեղ մի անգամից պղպեղ է հարկավոր եւ այդ իսկ պատճառով հարց պետք է հնչի։ Հարց պղպեղած։ Մեր տաղավարում մի հետաքրքիր բար կա, որը կառուցված է երկու բանկի նմանատիպ բանկ։ Մի դեպքում այդ բարը աշխարհ հռչակ, ուրեմն մոդել 3-ը, մյուս դեպքում դա հարց։ Շրջի, շրջի։ Ինչ է այդ բարը։ Լրիվ շրջի։ Մի դեպքում աշխարհ հռչակ մոդելը։ Մոդել 3-ը, մյուս դեպքում մեր դեպքում դա հավգիտ է։ Լիս, այդ ինչա, երկու վանք, երկու կրկնվող վանք եւ հավգիտ, որը նաեւ աշխարհահռչակ մոդել, մոդելյոր։ Բայց լիս ինքը ասեց հավգիտ, որը որ մեզ հետ կապված, իրենց հետ կապված տարածքում կա, հա, ինչի՞ գիտեմ։ Ես մտածում եի ծուծու, բայց այդտենց մոդելյոր չկա։ Ծուծու մոդելը։ Այսօր կրկնվում է, գոնե արմատները, հա։ Մի դեպքում աշխարհահռչակ մոդել 3-ը, հա, իսկ մի դեպքում հավգիտ։ Երկու վանկից Կոկո Շանել, Կոկո, այո, Կոկո Շանել չունենք, բայց Կոկո ունենք։ Կոկո, ճիշտ պատասխանը չէ, հասեն չեմ անում։ Էս կարմիրը վերցրեք։ Մենք էս շանս չունենք։ Շնորհակալություն։ Ինչ բարի, չէ, ես ձեզ կտամ։ Ես դնեմ, ուզում ես ձեզ դնեմ, ասեմ։ Ձեր ընկերը, օգնես ձեզ, խնդրեմ։ Ես վախում եմ ձեզ անում։ Հա, ճիշտ եք ասում։ Եթե ասեմ մարդ։ Իրականում իսկ ես ձեզ ուզում հիշեցնել, որ Արաքս թռչնաֆաբրիկան ներկայացնում է մեզ բարձրորակ և առողջարար մսամթերքի կիսաֆաբրիկատների և հավգիտների լայն տեսականի։ Կոկո հավգիտներ միշտ դիետիկ են և միշտ թարմ։ Առողջ սնունդ, առողջ ապագա։ Տակ, ինչ է կատարվում, ինչ է կատարվում։ Այստեղ արդեն կարծես թե։ Մենք տապակում ենք։ Տապակեր ենք, դուք նոր եք, հա, սկսում տապակել։ Այո, ոչինչ։ Ուշ լինի, նուշ լինի։ Իսկ ինչս կարծում, ժամանակի առումով նորմալ է, օքեյ է, հա։ Կարանք ժամանակի առումով մի երկու րոպե ես հելնեմ ծխեմ գամ։ Գիվ ջան չէ, արի այսօր խոհանոցին տրամադրվի, ծխելը թող մնա հետո, որ դու իմ կողքն ես լինում, ես վստահ եմ լինում, որ ինքը լավ է փի։ Այստեղ կա մի շատ կարևոր բան։ Այս այս հավիկի մի մասը պետք է կտրեիք։ Այս չէ, որ հասցներ տապակել։ Ինչ կտրեցիք։ Լավ, տապակած մասերը կտաս։ Ինքը կտրեցա լավ։ Եփած 14 րոպե ժամանակ է մնացել ձեզ։ Մենք կհասցնենք։ Կհասցնենք։ Իհարկե։ Հուսամ, հուսամ։ Իհարկե կհասցնենք։ Պես պեջ էլի տերև։ Արգանակ կարելի է պատրաստել։ Միանշանակ հիմա թող։ Դուք էլ կարող եք շոհերիկայից կան։ Հիմա այո, պատրաստում են, բայց ես չեմ հիշում պանիրնի չէին կանում։ Պանիրը կնեական մերել։ Քերմենք։ Ինձ թվում է պանիրը։ Այո, դիմացի, դիմացի։ Քերիչ բերեք։ Քերիչ բերեք եւ քերեք։ Տակ։ Եկեք փոքր ծուրիկը եփեք։ Օ՜։ Ահա, պետք է տապակվի։ Մենք կգտանք այն շունիկներին դրսի։ Ո՞ր շունիկներին։ Դրսի։ Ինչ բարի են, ինչ բարի են, մտածեմ ոչ մի նպատակով մենք շունիկների։ Մենք նկատել ենք, որ դուք շունիկ ունեք։ Հայաց շունիկներ, փիսիկներ, ամեն ինչ։ Ահա։ Հաղորդավարներ ունենք։ Բայց ես բանը չի կարողանում ես։ Չեք կարողանում։ Հələ թեքի մյուս կողմ։ Մաներով։ Այ մաներով։ Այ տեսեք, որ շատ ավելի հեշտ է ստացվում։ Ահա։ Դա դլեսի, ոնց որ թե լավ խոհարարներ ենք այստեղ։ Հա, հավաքվել ենք նաև խոհարարներով, բայց մեկը ճամփորդել, մեկը շատ ենք ճամփորդում, շատ ենք սիրում ճամփորդել, ասա Հայաստանի ամենանկյուն, ասա ես Երջանիկ եմ, որ ես բոլորը իրականում մեր ընկերության հետ էլ ու ավելի հետ էլ բացահայտում են գնալով ավելի շատ։ Միանշանակ, այո։ Պաստորեն, ձեր կոլեկտիվում աղջիկները ավելի շատ են, քան տղաները։ Հա։ Չէ։ Հաստորեն, ոչ չէ։ Հա, այսօր էլ այս կոլեկտիվում։ Իսկ առ հասարակ, առ հասարակ տղաներ էլ ունեք։ Ունեք, այո, իհարկե։ Նմուշի համար ունեք, որ չմորանաք ոնա։ Բա ի՞նչ անում, տղաները ունենք առ հասակ։ Սա կոչվում է ի՞նչ։ Գենդերային ռասիզմ, այո։ Ունենք տղաներ, ցենց մոտավորապես քանի տղա ունեք կոլեկտիվում եւ քանի աղջիկ։ Մենք բավականին մեծ ենք կոլեկտիվում, որովհետեւ տղաների մասով երևի Գևորգը կպատասխանի։ Քանի հոգի, քանի հոգի, քանի օրինակ ունեք տղամարդու։ 10-ից ավելի տղաներ ունենք, իսկ եթե ոչ աղջիկները 67։ Չէ՞։ Չէ, բայց 10-ից շատ ավելի։ 10-ից շատ։ Ահա։
Aha, iep. Իսկ ինչի տղան է ինչ է դնում աշխատանքի։ Ինչու՞ն է արվում։ Ավելի ված զբոսավարներ են նրանք։ Չէ, դիմողներն են ավելի քիչ լինում տղաներից, քան աղջիկները։ Դիմող տղամարդիկ ավելի քիչ են բանիրը լրիվ զբոսավարներ։ Եվ ջան, չես կար, այդ պանիրը փոքրով կերես, մեծով ինքը համուշ կհալվի, կլուծվի արգանակի մեջ, համ ավելի խոշոր-խոշոր կմենա։ Բեր մի անգամից մանրով կերի դրանք։ Ստացվում է ձեզ համոզել պանիրին, ոնց է։ Եթե փոխհատուցում դա եղունգների համար։ Ինչքան է կարել, ինչքան է արդեն կերի, մի հատ նայեմ։ Բավական է, բավական է, այո, այո, այդպես այդքան։ Տակ, ուրիշը չունենք։ Ես ոնց եղունգներ ունեմ, չէ կարա քայլեի։ Ոչ թե մտածեմ, որ շուտ կարելի քերել։ Քերում ենք։ Չի խանգարում լեռներում եւ սարերում, չէ՞։ Ոչ միտեղ չի խանգարում, չէ։ Օգնում է։ Օգնում է անգամ։ Դին օրինակ ասում ես օգնում է, ո՞նց կարող օգնի եւ աղը սենց վերցնելս։ Լսի, ճիշտ ասած մի բան կա, էլի, մի անգամ ա եղել, որ յոգները շատ կարճ եմ կտրել, այդ մի անգամը մատս կտրել եմ կտրտելուց։ Էլի, հա, ես ո՞ւմ եմ արդեն սովորել եմ արդեն, հա, հասկացա։ Հարմար գործիկա։ Այս դու չենք հասկանում, եռած ոնց։ Չէ, չի եռացել։ Փոխադրական ուզում ենք տեսնել, չէ՞, չի եռացել։ Որ երում անջատում է։ Տեսա, մեր տեխնիկները պարապած տեխնիկներ են։ 11 րոպե մնացի, ասեմ իմանաք։ Հաջան, ասեն չեմ։ Եթե ջուրը եռա, լսում ես էստեղ, մինչև այդ չանես ուրիշ բան չենք անում։ Շրջում եք, միգուցե պետք է շրջել հավիկները։ Այո, նոր եմ շրջել, հա՞, նոր եմ շրջել, այո, իհարկե։ Մենք այդքան քաթով չենք անում մեր հավիկները։ Այս շափով լավ անում է։ Մի փոքր երիկա։ Մեծոտ է ինքը բավական։ Ու ես մեծ ա, սրա կեսն է։ Կեսը կանեմ։ Իսկ դուք շրջում եք։ Այո, անպայման։ Շրջեք, շրջեք դրան։ Ես դեմ խնդրում եմ հեռու տարեք, որտեղ։ Ես դեմ կարիով, ոչ առհասար։ Չէ՞ց իմ դեմ կարտեն ոչինչ չի կարող փչացնել, բայց մենք։ Բայց ցավում է պարզապես, թե չէ։ Ջուրը որտեղ է։ Էսթետիկական կողմի մասին։ Ուղղակի իրոք ցավոտ կլինի։ Որն է ձեզ անձամբ ձեր սիրված վայրը Հայաստանում։ Ուր կարող եք անվերջ գնալ։ Ուր կարող եմ անվերջ գնալ։ Լոռի։ Սյունիքի մարզ եւ Լոռի։ Սյունիքի շատ տարբեր կողմեր են։ Լոռի։ Տակ, իսկ կոնկրետ ավելի փոքրացնենք լոկացիան։ Ավելի փոքրացնենք Լոռվա մարզ։ Լոռվա մարզն էլ է բավականին մեծ։ Ուր կթողում եսի պետք է մենք համենք։ Հատկապես կոնկրետ ուղություն նշել, որ ինքը եւ հարուստ է բնության առումով եւ պատմամշակութային առումով։ Պետք է կամել մամել, այո։ Պետք է, այո։ Դա ինձ համար հաղպած սանահին օձուն այդ ուղությունն է, աղթալա ուղություններն են։ Աղթալա ուղությունն է։ Այո։ Այո։ Որը կարելի անվերջ ուսումնասիրել։ Արագ, արագ, դեռ պետք է 8-ից 10 րոպեի մասին չենք խոսում։ Ոնե բռնելու համար։ Ոսի մեջ պետք է եփվի։ Ստեղ մենք ինչ-որ չէ։ Ցեք սա փափեք երկին, այո, այտենց ճիշտ է։ Ահա։ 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 Ստեղ ավելի ծանր չեմ կարողանալ։ Կարմրիկ են, դե որտեղ պետք է, այո, իսկ դրա ու՞մ գիտեք։ Գրական հայերենով ի՞նչ է սրան։ Չեմ հիշում, դրա համար ասում եմ այն բանը բեր։ Այն բանը բեր, ահա, այն բանը։ Բռնիչ, բռնակ, ինչ, ինչքան եմ ցնացել վասը, Տաթև ստեղ։ Տաթև, Բռնաթի։ Բռնա ի՞նչ։ Բռնաթի։ Տաթև ինչքան եմ լցնում, Տաթև։ Կորցրել եմ Տաթևի միջից։ Հերիկա, հերիկա, հերիկա։ Այս լեզվի դասընթացներ եմ ածել ու ես Եգոր Գլումովի Պղինջա մոլիբդենիկ հայոց լեզվի դասընթացներ։ Սրա անունը ի՞նչ է, ժողովուրդ, այ որ օգտագործում է ձեր կոլեգան։ Բռնիչ։ Բռնիչ։ Տաթև։ Ընդհանրապես։ Ոչ, լոկ միայն։ Ոչ։ Նայ, սրա մեջ տեսնում ենք ուրցը, ես կլցնեմ։ Դու քեչի գիտեք ինչ է անունը։ Շիպցի։ Շիպցի ռուսերեն, այո։ Հա, ոչ, հայերենով չգիտենք անգլերեն ասած, չգիտեմ։ Հայերենով։ Գնա կգուգլեք։ Էս դեռ սրա մասին ենք մտածում։ Դեռ դրա մասին չեք մտածում, ես գիտեմ։ Բանիրը հասած տեղում լցնեմ։ Հա, լցրու։ Չէ, այ ասեմ ինքը։ Սերյուս քեզ։ Սխտորը դուրին լցնեմ այնտեղ։ Լիվկի, հա։ Դուք մի անգամից որոշեցիք, որ պետք է, այո, ուրցը չգցեցիք դեռ։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Իսկ պետք է որտեղ ուրցը յուղի մեջ գցեիք, որ բաց վեր իր բուրմունքը։ Հիմա Պարոն Արմին, Պարոն Արմին, ուտիկ ասի։ Զգում եմ, որ ուրցը բացված չի։ Մեր ուզով բացված է, ուրցը բացված է։ Այո։ Ուրցը բաց եւ ուրցը փակի մեն այս բանը։ Պարոն Մամուլյանը նաեւ ասում է, որ Պարոն Մամուլյանը ինչ։ Մի անգամ լսել եմ, ասում է, կեսը պետք է ընթացքում լցնենք, հա, համեմունքը, կեսն էլ վերջում ենք այդպես կանենք։ Ես ասել եմ Սայատնովա։ Հիմա մենք լցնում ենք սա, հետո դա։ Չէ։ Слышал зон, да не знаю где он։ Ուրիշ բանի մասն է Պարոն Մամուլյանը ասել, բայց ոչինչ։ Արակ, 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 ինչ ենք անում։ Խնդրում եմ հերո։ Ես հերո եմ։ Ահա, ես տենց եկի։ Մենք որ վառվեցինք։ Այդ դիտելը ստեյք արգանակը։ Ոչինչ, հեսա կլցնեմ։
Կհասնենք, չէ՞ նել։ Կհասնենք։ Միանշանակ։ Հա, որովհետև արդեն տապակի ընթացքում, այո, հետո տապակի ընթացքում բավականին եփվել էր, արդեն սոուսը լցնելուց պիտի որ հասցնենք։ Հա, հասցնենք։ Օհո, մեզ տեղից էլ ի՞նչ ապրեց։ Так. Գիտենք թե մեր արդյոք ինչի համարին պայքարում։ Դա ուղակի փոչիկները հանի, ինքը թող խոշոր։ Որն է գլխավոր մրցանակը, գիտեք։ Չէ, ձեթը։ Իհարկե ոչ։ Կապույտին գիտի։ Ոչ։ Լեդեմե Ապրանքանիշի կողմից մեզ տրամադրված նվեր քարտ, որի վրա կա 30,000 դրամ։ Իսկ ի՞նչ է Լեդեմե Ապրանքանիշը։ Իհարկե, իմ սիրելի եւ կանանց սիրելի շատ տղամարդկանցից խելացի եւ շատ կանանցից խելացի սմարթ լվացարան։ Տեսեք թե ինչեր է կարողանում անել։ Այստեղ կարող եք լվանալ ձեր օրինակ մթերքները, այստեղ կարող եք ինչ ուզում եք անել, կարող եք այսպես անել, կարող եք այսպես անել, տեսեք ինչ հարմար է, կարող եք հանել եւ այսպես անել, ինչ ուզում եք կարող եք անել։ Այստեղ կարող եք բաժակները լվանալ, այստեղ լցնում եք ձեր հեղուկը եւ օգտագործում եք, ամեն ինչ ձեռքի տակ է, ամեն ինչ գեղեցիկ է, լվացարանները չեն խազվում եւ ձայնը մեկուսացված են, դա էլ է շատ կարեւոր։ Բացի լվացարանից Լեդեմեն ներկայացնում է նաեւ ծորակների, ցնցուղների, աքսեսուարների եւ այլ սանտեխնիկայի ցնցող տեսականի է ներկայացնում։ Ժամանակակից դիզայն եւ իհարկե հեշտությամբ են տեղադրվում եւ օգտագործում են երկար-երկար տարիներ։ Հասեն Մազմանյան 1 Garage Master Mall-ում 34 տաղավար։ Լեդեմե։ Так, ինչ եք հարցնում ինձ։ Այո։ Ինչ որ հարցեք։ Քանակի առումով։ Քանակի առումով 2-ական, այո, 2-ական 5 րոպե մնացել է, մնում է 2։ Բուրմունքը շատ հաճելի է։ Հա, որ։ Հա։ Հա։ Լիմոն լցրել եք։ Այս մերինի համով հոտնա։ Մի բացեք։ Так, այստեղ բայց տարբերություն կա բուրմունքների մեջ, ասեմ։ Բացված եւ չբացված ուտ ըստ երևույթի։ Օ՜։ Մենք պահել ենք, որ բերանում է համը բաց, այնպես է։ Ահա, այսինքն պետք է սա ուտես ու մի քիչ նստես գազի վրա երևի, որ բացվի։ Ոչ։ Բա ի՞նչ։ Այդ քիմքը հետո է զգում։ Քիմքը հետո, հա։ Հրաշալի համը, որ երկար դեռ մնա վերանում։ Ռեցեպտոր ճիշտ է։ Ռեցեպտոր։ Այո, ռեցեպտոր։ Այո, ինքը հասկանանք էլ լիմոնովը։ Ռեցեպտոր։ Ինչի՞ եք։ Ահա։ Հետացել էին լիմոնը։ Չէ, լցրել էին։ Չէ, արել էին։ Էլի լցրեցիք։ Կիտրոնը ճզմել էինք, բայց ինձ մի պահ թվաց, որ քիչ կլինի։ Լսի, հա, ես զգացի իր այդ ճզմվածության աստիճանից, լավ արեցի։ Հետո մտածեցինք, որ վերջում ավելացի թվաց, որ մենք չենք լցրել, նոր լցրեցինք, հա, բայց ոչինչ, ինքը կտեսնի, կտեսնի։ Համից գերեվա, որ դա հետո է լցրել էինք, այո։ Այո։ Մենք փորձել չենք կարող։ Այդ մենք անձերոցի փորձեք իհարկե։ Ինձ թվում է, որ կարելի է արգանակը փորձել եւ հասկանալ ինչն է պակաս, միգուցե աղն է պակաս։ Մեր դեմքից միգուցե աղն է պակաս։ Ես ձեր դեմքից կհասկանա հերուստադիտողը։ Ես աշխատում եմ ոչինչ չհասկա։ Դրանով եք ուզում փորձել։ Չգթալա ուրա։ Գթալ չգթակ։ Так։ Գթալ։ Գդալները, այո, գդալները չեն թաքնված։ Գդալները չթաքնված։ Так, այստեղ իմացա ամենասիրված ուղությունները որտեղ են, ձերը որտեղ է, ուր եք ամենաշատ սիրում մարդկանց տանել։ Ես շատ-շատ սիրում եմ տանել դեպի Սյունիք, հատկապես Տաթև։ Տաթևի վան։ Ահա, սիրում եմ Լորին, դեպի Սանահին, Հաղպատ, Օձուն, Ախալա։ Դե լսենք արդեն, так։ Եվ շատ սիրում եմ քայլարշավներ տանել, ավելի չբացահայտված ուղություններ, որոնք ավելի քիչ ճանաչված, ճիշտ կլինի ասել, եւ վայելել մարդկանց էմոցիաները։ Մոռացավ փորձի, բայց ոչինչ։ Так։ Չմոռանաք ինչի համար ենք հավաքվել։ Փորձեք, ասեք, ինչ կա, հետո ասեք ձեր սիրված ուղությունը։ Շատ համով է։ Արգանակը։ Կարելի առանց հաղի արդեն ուղակի հաց։ Հա, շատ։ Всё։ Բան ամեն, եթե հաճախ գտնելով փորձենք, կարող ենք հացը բրտենք ուտենք հանգիստ։ Հա, իրոք շատ համով է։ Եվ ուղությունը։ Մաց 3 րոպե։ Ուղությունը ձեր սիրո։ Ուղությունը դուք ասեցիք, որ ուղությունն է։ Ես ոչինչ չասեցի։ Ես սիրում որտեղ տանել, հա, միշտ չի որ մեր սիրել ուղությունները մենք տանում ենք։ Պատկերացեք, որ ձեր իդեալական Լորվա ուղությունն եմ շատ սիրում, Տաթևն եմ շատ սիրում, չնայած ամբողջ Հայաստանը իրականում որտեղ էլ որ տանենք, սիրված է, հաճելի է։ Մեծ հիմա մեծամասամբ Վրաստան եմ տանում։ Վրաստան եք տանում։ Վրաստանն ուղությունս, բայց ամենասիրելի ուղությունները դե իհարկե Հայաստանում են։ Հայերին եք տանում։ Հայերին, այո, մենք այդպես տուրեր ենք կազմակերպում, միասին գնում ենք, ման են գալի, շրջում ենք, տեսնում ենք Վրաստանը, տեսնում ենք ինչքան լավն է, գեղեցիկ է եւ համոզվում ենք, որ մեր նավ էլի լավն է։
Ինձ թվում է, դու եկավ, դա, որտեղ ինձ թվում է, որ բացարձակ է փաշճի։ Իսկապես։ Անշուշտ։ Փորձեք փակել։ Փորձ ունեք այստեղ։ Ձեր խորտը հետևենք։ Ա, դուք էլ եք փակել։ Ինչ եք բաց է, փակեք որ էփի։ Դասաց ընդ դասնա բաց։ Ինչ կա կամացք։ Այս գործիքի անունը չկարողացան թիմերը հիշել։ Ակցան, ակցան։ Ես ուղակի տարված եի, չէ՞։ Բղինձա մոլիբդենի հայրենի եւս մեկ։ Չէ՞։ Եվս մեկ մարդ, որը որ բրնատին մեկը ավելի հարմար է։ Ակցաններ ինքը։ Ակցան, իհարկե, ծրանուն ակցան է, գրական հայերենով։ Բարեր կա, չէ, որ մենք գիտենք հայերենում, չենք իմանում դրա հայերեն տարբերակը։ Ակցանը դու գիտես, հա՞։ Ես շիպցի եմ լսել մաքսիմում։ Ակցան չեմ լսել, բայց չեմ պատկերացրել, որ դա հենց այդ լինի կարելի օգտագործել։ Ինչ եք տենց բռնել, որի՞ չի։ Որ ժամանակին անհրգված եմ։ Ասեմ, որ մեկ րոպե մնացել, որ պետք է տեղադրեք հում հավը ձեր։ Չէ, հում չի, եփելա, մեր եփելա, իրացումը մեր եփելա։ Պարոն Արմին ասի, հում է թե չէ։ Ահա, տակ։ Երկուս այստեղ։ Փուչուր կտորները դրեք, խնդրում եմ։ Հա, ես։ Մաքսիմալ փուչուրիկները դրեք, որ գոնե եփված լինեն։ 46 վայրկյան է մնաց ընդամենը, ակցանը գործի եք դրե, այո։ Սպանախը ինչի՞ չի գցե մեջ, ուզում հասկանամ դուք։ Այս կապույտ թիմը լրիվ սիրարվածների թիմ է։ Ես մոռացա կարմիր բիբարատ բերե, հարցով էտի հետ բերեցի, հլը մեր համար էլ, հլը մյուս թիմի համար էլ։ Այդ սպանախը ասել է էլի, ասենք քիչ ավելացրի, ինչ կան ասենք։ Ընդունում եմ ամբողջ մեղքս։ Համի որ այդ թթուճաշ ուտի մարդը։ Գայտներս կռիվի։ Սպանախը քաշած կլիներ թթվության մեջ, չէ՞։ Ես լրիվ ընդունում եմ մեղքի բաժինը, կփորձեմ հատուցել։ Ասեց է ախր, ես մարդը, որտեվ հայ կինը Ջուլիայի հնապությունը լսելու հայ տղամարդուն։ Եվ միգուցե մեր հազարամյա խնդիրները դրանից է գալիս։ Զարդարում եք սպանախով։ Ում հավի կողքը պետք է լինի։ Անպայման։ Գրիգոր 15 վարկյանը մնացի չես հասցնի իար։ 12 վարկյան եմ, այս օհ։ Հիանալի ի՞նչ է դա։ Այդ ի՞նչ է դա։ Մի րոպե, մի րոպե։ Այսինքն 4 3 2 1 վերջ։ Վերջ, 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 չեք դա, այո, վերջ։ Ասեցրի զովուզը կլսնել։ Չի կարելի ոչ սրպել, ահա։ Ոկեյ։ Հրաշալի է, պարահեղ։ Պարահեղ։ Են ակցանի շանակություն բարը, բայց չի մորանանք, որ ռուսերի մասնագետն է դա ասում։ Ուսաս լեզի ուսուցիչը։ Իսկ Մարանիկը բացի համումքներից բոլորը գիտեն արդեն, ներկայացում է նաև Ձավարեղենի հարուստ տեսականի։ Թե ավանդական, թե հազվագյուտ։ Եվ իմ սիրելի կակաոն, որի օգնությամբ եք փորձում եւ արտահայտ։ Մերը հաստատ համով կլինի ներ։ Համոզված եմ։ Համոզված եմ։ Մեր ավելի սիրուն կարմիր էր տապակած։ Ձեր ավելի կարմիրը, շնորհակալ։ Իրենց մի քիչ կիսաեփեր, չէ՞։ Կիսաեփեր, հա։ Բայց իրականում կարծում եմ մենն էլ էլի նույն համը պետք է, եթե անկեղծն էլի մերոնք են, մեր ընկերներն են։ Ատեն։ Համոզվացի։ Նորմալ համով էր, հա։ Մերին նման չէ, բայց համով էր, հաստատ։ Ասացին, որ շատ համեղ է։ Ճիշտ է, իրանց շատ եմ սիրում, բայց անկեղծ պիտի ասեմ, իրանց միսը հում էր։ Հուսամ մերը հում դեռ չի եղել։ Հետո մեծ խոհարարը դրա պատասխանը կտա, արդյունքում կերևա։ Ես գացի այդ միսը ուտելուց մի 5 րոպե անցավ, ծակում էր ես։ Մեկ էլ ընդեղ դես ինչ նկատեցի, այնպես կարմիր կետեր կար, արուններ, հավանաբար լավ չէին մշակել, հա, էլի։ Ամեն ինչ չէր, էլի, պրոստը ոնց որ չուզեցա ուղղակի այդ ամեն ինչը մարդկանց ոչինչ լավ մեր ընկերներ։ Պարզ ասեմ, չներանա։ Ներող լինենք ու ոչ միտեղ չասես։ Հա, ինձ թվում է ոչ մեկ չի իմանա։ Պաստորեն կապույտ թիմը ասեց այն, ինչ որ մտածում է, իսկ կարմիր թիմը ասեց այն, ինչ որ մտածում է ինքը։ Դա։ Բայց դե ով է ճիշտ իրենցից, կասի մեր սիրելի պարոն Արմին, եւ սիրելիներս, շատ կարեւոր մի միտք։ Կարեւոր չի ինչ է դրված ապսեյում, կարեւոր է թե ինչ ապսեյի մեջ է դա դրված։ Այս պահին ես իմ ձեռքերում բռնված եմ Տոնիանա իտալական ապրանքանիշի ապսե, որի մեջ գրված է անհասկանալի մի ուտեստ։
Իստոնյանն համարվում է սպասքի արտադրության և վաճարքի բացարձակ առաջատար ամբողջ աշխարհում։ Բացի ամենօրյա սպասքից ունեն նաև պրոֆեսիոնալ կատալոգներ, որտեղ որ կա 17,000 ապրանքատեսակ, պատկերացնու եք։ Ի դեպ, Տոնյան ընկերությունը պատրաստել է բոլորիս համար անակնկալ, որովհետև շուտով Հայաստանում կբացվի երկրորդ խանութ սրահը, Սայատնովա 1 հասցեում։ Դե ինչ, պարոն Արբի, սպասում ենք ձեզ տաղավարում, եկեք։ Լսի, բայց ես քեզ մի բան ասեմ, փոքրիկ գաղտնիք բացեմ, հա։ Լավ է, որ սոուսը չլցրեցինք տաթե, որովհետև սոուսը մի փոքր աղի է արել։ Լավ է, հա, ես կողնորոշեցի, որ ավելի լավ կլիներ սոուսը չլցրեցինք։ Հետո ես մտածում եմ, որ լավ վերցրել էր աղը, բայց սոուսը այո, ներծծվել էր, ու պիտի որ շատ լավ լիներ։ Ահա եւ պարոն Արբին, որ ասում է, որ կգա տաղավարում, եկավ, բարև ձեզ պարոն Արբի, բարեախորժակ կարող եմ միանգամից ասել, որովհետև համոզված եմ, որ շատ համով ուտեստ է պարոն Արբիի պատրաստված տարբերակում, այս տարբերակում պարոն Արբին հիմա կփորձի և կուտի։ Սա պետք է լիներ հավ կիտրոնի սոուսով, այո, հավի ազդրիկներ կիտրոնի սոուսով, թե ինչ է ձեր առջև դրված, արդեն դուք ինքնուրույն կարող եք անվանել։ Տեսնենք երբ որ թե չէ։ Դե կարևոր է առաջին հերթին եփած է թե ոչ։ Չի եփած հավը, դա պրոբլեմա, այո։ Այն փոքրիկը փորձեք, պարոն Արմի։ Փոքրիկը ինձ թվում է հնարավոր է։ Ավելի շատ շանս է։ Այո։ Ահա, տեսեք։ Ֆիզիկայի օրենք է դա։ Այո։ Այո։ Ու տեստի բաղադրիչներ այնքան համեղ են եւ այնքան համեմատելի իրար հետ, որ դժվար է փչացնել այս ու տեստը։ Հա, ուղղակի համ չկա։ Ահա, ուղղակի։ Ուղղակի համ չկա։ Լավ, բարի։ Այսքանը։ Հա։ Եվ երկրորդ ու տեստը։ Ես փորձում եմ։ Հասկանաք, որ մասնա գոնե եփվի։ Ահա։ Ես ոնց որ եփած է։ Եթե եփած է, չէ՞։ Մի, ահա, դա ձեր փոքրիկ կտոր։ Հա, լրիվ այդպես։ Այդպիսի ձայներ պետք է հանել, պարոն Արմի, ես չգիտեմ ինչ ասեմ։ Սենց հասարակ սնունդ, հասարակ ու տեստ ու չեն կարում էլի նորմալ պատրաստել։ Չեն կարողացել։ Չէ։ Լավ, միգուցե այդ մարդիկ լավ պարում են, արտասանում են։ Կարո։ Զբոսավարեն աշխատում վերջը-վերջով շատ ավելավ, քան ուտեստներին պատրաստում։ Այո։ Շուտով կիմանանք, թե ով է հաղթելու եւ պարոն Արմին թիմերի ներկայությամբ համոզված եմ կլինի ավելի, այսպես ասած, ճարտարալեզու։ Փորձենք։ Եվ այսպիսով խոսքը վերջապես տրվում է պարոն Արբին, որը որ եւս մեկ անգամ կարողացավ փորձություններ անցնել եւ կենթանի մնաց։ Աչքներս լույս։ Ինչպես եք։ Հրաշալի։ Իսկ դուք Հիշեցնում եք, հա։ Իրենք դեռ հրաշալի, իսկ դուք։ Այսա ես իրենց կպատասխանեմ։ Կոպիտ ասած, հավի ինչա, որ չեք ան պատրաստեք, հետարքին։ Հավը ինչա, որ չէ։ Գևոր կարող է չհամաճել։ Հավն էր մեղավոր։ Հավը ես եմ ժամանակը։ Այո։ Գիտեք հարց ուրնա, որ սրանից հեշտ, հասարակ, համով ու տեստ չկա։ Դժվար է պատկերացնել, այո։ Ասենք ուրիշ ինչ կա այդտեղ։ Սոս, ես չեմ անում դեր ու տեստը ինչա գորը հուշեց, որ ինչ ու տեստ եք պատրաստել։ Որտեւ ես ես բան չեմ պատրաստել։ Ես չգիտեի, ես իշքան հիշում եմ տապակած հավ ուղակի չեմ տվել։ Կամ հավը, որը իր բուլյոնի մեջ կորած է, այտենց եսի։ Այստեղ չեմ անում ինչա, ասենք երկուսի մեջ էլ ամեն ինչ բաթ է։ Հա։ Ո՞վ։ Հավը չի եփել։ Տեսեք, հավ մենք փորձեցինք Եփած մասը համ։ Փորձեցինք ընտրել, փնտրել եփած մասը։ Գտանք։ Ինչի՞ եփել։ Այն փուճուրիկ մասում գտանք, այո։ Ստեղ էլ գտանք։ Երկուսի մեջ էլ են գտել։ Պարոն Արբին չի ուզում արդ, ասումա ես էսենց լուրջ բանով ասում եի, այսպիսի համեղ բաղադրիչներ կա, բաղադրիչներ։ Գերա բրդա էսենց։ Բա համ ուրա։ Ոնց որ ուղակի հավը շպրտել են ջրի մեջ, հետո հանել դրել էին տեղ, չէ՞։ Հետո հավը շպրտել են էսկ։ Սիրով էին չէ շպրտել։ Սիրով շպրտված։ Դե այդքան, այդ քիչ է, սերը դրա համար չի ստացվում։ Բայց կարծես հետո մեծ հետելով տուրիկը գա։
Չէ, բայց դուք ուղղակի հավ չեք կարող պատրաստել, բայց այս բաները մեր խոհարարական Այո, այո։ Ձեր խոհարարական հմտությունները ձեր արհեստավարժական հմտությունների կապ չունեն։ Բայց բավականին գոհ են տան։ Այդ տեսեք ինչ շանտաժներ եք ենթարկում, որ դա գոհ են։ Չէ, դեռ թնավորողներ չունեն կամենակարևորը։ Հենց էլ տանը չի պատասխանենք տալու։ Տակ։ Լավ։ Բայց ընտրել եք մեկին։ Դե հա, դժվարություն։ Այսինքն երկու հատ վատի մեջ մի հատ վատը ընտրել եք։ Դիտքան է դժվար չէ, բայց ոչինչ։ Բոլորը սպարտվել ենք։ Ընտրել են։ Հաղթող ունենք։ Միջև թե իմանաք թե ով է հաղթել, հանձնենք ձեզ ձեր նվերները, որ դատարկ ձեռքերով տուն չգա։ Հաղթանակ եք ոչ թե բարոյական հաղթանակներին ճանաչարտակ։ Այո։ Սա ձեզ։ Սա բարոյական հաղթանակի բառն է, ոնց որ։ Մարանիկի կողմից նվերներ, շնորհակալություն, այո, եւ իհարկե մեր սիրելի Արաքս թռչնաֆաբրիկա եւ կոկո, այդ կոկոն է, հա, կոկո, ձուձու, կապչունի, կարեւորը լինի համեղ, կոկոյի եւ Արաքս թռչնաֆաբրիկայի պարագայում դա միշտ հենց այդպես է։ Մնում է հասկանանք ով է ստանալու այս հիանալի նվերքարտը։ Շատ հայտարարք։ Այո։ Նվերքարտը Լեդեմի ապրանքանիշի կողմից 30,000 դրամ գումար կա։ Կապույտի ինչ եք մտածում ով է ստանալու այս նվերքարտը։ Ես միանշանակ հասկանում եմ, որ բոլորս էլ պարտվել ենք, այս ուղղակի բացառություն ենք։ Այո, բոլոր պարտվել ենք, բայց ունենք հաղթող։ Ես կարծում եմ կարմիրներն են հաղթել, որտեղ մեր խոհարարը ասեց սրա մեջ էլ կապույտը ասել, սրա մեջ էլ է փած տեղեր կա, նրանից ենթադրում են, որ կարմիրը մի քիչ ավելի շատ է։ Չէ, չէ, որ չենք գործում։ Բայց, չէ, ասեմ, որ կարմիրի մեջ է մեծ դժվարությամբ գտա։ Հա, այնպես չէ, որ հեշտ էր։ Տակ, կարմիր թիմ, դուք ինչ եք մտածում։ Ճիշտն ասած, երևի կապույտ թիմն է հաղթել, ինչի՞, որտեղ մեր շատ աղի է։ Հիմա խոստովանել է արհեստավարժը։ Այդ աղի է։ Բայց հա, աղի է խնդիրը, որտեղ արգանակ կար եւ աղել ավելացրել ենք այդպես։ Եվ դրա համար վատացավ Պարոն Արմին Փաշպի չէ կարել արգանակի տալ։ Մեր սերուցքը թափվեց, համարյա թե բան չմնաց։ Սերուցքը չթափվեց, ընդհանրապես սերուցքը։ Դրա համար սերուցքը շատ քիչ էր, չփնդացավ բավականին օրենքը։ Հա, սերուցքը, եթե դուք չթափեք, ինքը չթափվի։ Համար հավելեր կանացին է։ Լավ, միանգամից զգացվում է, որ մարդիկ անընդհատ խոսում են, կարող ավելի։ Հիմա հետ հաշվարկ եք անում իրար հետ։ 3 2 1 եւ պարոն Արմին բացում է կափարիչը, որ բարձենք թե ով է այսօր հաղթել։ 3 8 4 5 3 2 1 Տարա! Կարմիր թիմը, շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Ահա, դե ի՞նչ սիրելի թիմեր, իմացանք թե ով է հաղթել, բայց պետք է խոստովանենք, որ լավի ու լավի մեջ չէ, վատի ու վատի մեջ։ Եթե ուզում եք լավ ուտեսներ պատրաստել սովորել, եւ եթե դուք եք ուզում լավ ուտեսներ պատրաստել սովորել, առհասարակ ամանորյա սեղանի համար պարոն Արմին ամսի 17-ին մեծ մաստեր կլաս է պատրաստում, կարող է գնալ իրեն մոտ եւ սովորել այդ ամենը։ Պարոն Արմին, ինչ եք դիմանալու։ Ուղղակի հետևեն Instagram-ին, Chef Arbi, որտեղ ամբողջ դիթեյլը այս երկու օրվա ընթացքում կգրենք։ Chef Arbi Instagram-ին հետևում եք, հասկանում եք որտեղ ամսի 17-ին դեկտեմբերի 17-ից մինչեւ 31-ը դեռ երկու շաբաթ կա, այսինքն կարաք տանը պարապեք, սկզբից կենթանների վրա, հետո ընտանիքի անդամների վրա, հետո նոր հյուրերի կասեք, վերջում համոզված եմ ձեզ մոտ կստացվի։ Պարոն Արբի ամսի 17-ին մեծ մաստերկլաս բոլոր ցանկացողների համար։ Այսօր այսքանը, կհանդիպենք Շանթի եթերում։ Սե։